մի քիչ զարմանք, տարակուսանք եւ չակերտավոր անհանգստություն է հարուցում այն հանգամանքը, որ արի ու տես, որ այս մի նիստին ու մի նախորդ նիստին էլ Սամվել Ալեքսանյանի հետ փոխկապակցված ոչ մի շինթույլտվություն ու հողի նշանակության փոփոխություն չի բերվել, մի բան պատահած չլինի հանկարծ։ Ուրեմն քննարկվող հարցերի վերաբերյալ նախ պիտի արձանագրենք, որ հերթական անգամ դատական ատյանում Մայր Հայաստանի փաստարկները, Մայր Հայաստանի հայցը արդարացվեց, մեր գործընկերները եւս կանդրադառնան դրան, եւ ավագանու անդամ Սոնա Աղեկյանի մանդատից այստեղ ցինիկ կերպով զրկելը դատարանը համարել է ոչ իրավաչափ, ինչպես կարմիր կետագծերի վերաբերյալ եւ այլն եւ այլն, եւ քաղաքականից զատ նաեւ իրավական հարթությունում է, որ Մայր Հայաստանի քայլերը տալիս են, այսպես ասենք, զգալի արդյունքներ եւ հաղթանակներ են գրանցում։ Հատուկ կուզեի անդրադառնալ այս օրակարգի հետ կապված այս հարցին, այս արտոնությունների մի առանձնակի հայտնագործություն, ինչ որ մի բան չկար էլի, որ ասենք 4 ամիս հաշվարկեցինք, հետո նոր հասկացանք, որ այս բաները պետք էր փոխել։ Սա կարելի էր բերել դեկտեմբերին այս ամեն ինչը, այս արտոնությունները։ Ակամայից մտածում ես, որ հաշվարկ եղել է այնպիսին, որ այս 4 ամսում ինչ հավաքվեց, հավաքվեց, լավ է, այ հետո նոր արտոնություններ կտանք, հա։ Հիմա անդրադառնալով թե նախորդ նիստին, թե այսօրվա նիստին, առհասարակ էս արտագաղթը, որ տեղի է ունենում դահլիճից նիստի ժամանակ, հերթական անգամ վկայում է այն մասին, որ ավագանու ինստիտուտը որպես կառույց արժեզրկելու, հեղինակազրկելու այդ սողացող գծի շարունակությունն է, ինչը չի կարող որևիցե լավ բան ասել գործող իշխանությունների մասին, իսկ առհասարակ նախորդ նիստին տրանսպորտի երևանցիների 17,000 երևանցու բերած նախագծի հանդեպ այդ վերաբերմունքը, այդ երկչոտ, այդ փախուստը, այդ ճողոպրելը դահլիճից ամենամեծ անհարգալից վերաբերմունքներ երևանցիների հանդեպ, ու թող ոչ մեկը չասի, թե գիտեք, ձանձրացել ենք, հոգնել ենք տրանսպորտի քննարկելուց, հետ դուք ձեր փաստարկների, ձեր վիճակագրության, ձեր թվերի մեջ վստահ եք, ոչինչ չեք ուզում կոծկել, ոչ մեկի արածը չեք ուզում պարտակել, ոչ մեկի վատ կառավարումը չեք ուզում սվաղել, ուզում է ընդդիմությունը ամեն նիստին բերի այդ նախագիծը, ձեր բանագործի անունն ինչ է, եկեք քննարկեք, ինչ եք բարդույթավորվում դրանից։ Ու դրա շարունակությունն էլ ինչն էր, բոյկոտի վերաբերյալ այդ տարբեր հերքումները։ Բոյկոտը առ այսօր շարունակվում է, ինչը ձեզ դրդել է արդեն օրենսդրական փոփոխությունների, գնալ պարլամենտին բերել օգնության։ Բոյկոտի մասին է վկայում նաև ձեր հավաքագրումների ցածր թվերը։ Երբ որ նոյեմբերից անցաք կառավարումով անկանխիկի, թեպետ դա էլ էր թերի ինֆորմացիա, հայգերները շարունակում էին 100 դրամ վերցնել վարորդները, այդուհանդերձ, այդ ժամանակ մինչև օրեկան 350,000 վերգետնյա ուղևորափոխադրման թիվ ա հնչել գործակարգավարականների ժամանակ։ Նախօրեի հնչածը լավագույն դեպքում 270,000 ուղևորի մասին է խոսում։ Այսինքն անգամ միասնական տոմսային համակարգը չի բերել այդ թվերը, որը կար դեռևս այն ժամանակ, երբ որ կիսով չափ կանխիկ էր, մասնակիորեն կանխիկ էր եւ մետաղադրամ ընդունող սարքերով էր։ Եվ դե վիճակագրության տարբերությունը հանում ենք, ակնհայտ է, որ դա բոյկոտի թվերն են։ Առհասարակ, կլինի աղբահանությունը, կլինի, չգիտեմ, տրանսպորտը, ցանկացած այլ ենթակառուցվածք, որ գտնվում է քաղաքային իշխանության տնօրինման ներքո, այսպես կոռուպցիայի մետաստազները տարածված են, հովանավորչություն, փոխկապակցված ֆիրմաներ, այդպես շատ է խոսվել ու խոսվում Լիլան Արմի մասին, չգիտեմ, Երևանյան լիճը ինչ վիճակում է, մենակ չասեք, պատրաստ է, նորմալ է, ամեն ինչ արված է, այդ նույն Լիլան Արմն է արել։ Մաշտոցի պողոտայի գետնանցումը 23-ին վերանորոգում, 24-ին վերանորոգում, այս տարի նորից վերանորոգման կարիք կա, էդ էլ պիտեքն է։ Իսկ Օմնիկոմը, պարոն Մանուկյան, ում ա պատկանում, էլի ձեր հետ փոխկապակցված մարդու։ Օմնիկոմն էլ մետաղադրամ ընդունող սարքերն էր բերում։ Հեքսադան ումն ա, էլի ձեր հետ փոխկապակցված, նա էլ GPS սարքերն էր բերում։ Ինչպես դասականը կասեր, հո պոզով պոչով կենդանի չի կոռուպցիան, է դա։ Ու որ ինքը այսօր ասում է, պահո մեր գրպանները չենք լցնելու, բյուջեն ենք լցնում։ Չէ, հենց դրա գրպաններ լցնելու դեպքեր են։ Ամփոփելով խոսքս, ուզում եմ նաև հատուկ անդրադառնալ Գյումրիում տեղի ունեցած ընտրություններին։ Գյումրեցին մերժեց քաղաքացիական պայմանագրին եւ իր կոալիցիոն եվրապաջանաղին։ Սիրելի երևանցիներ, Գյումրի վառ օրինակն է, որ քաղաքացիական պայմանագրի գնացքը վաղուց գնացել է եւ համապետական մակարդակով եկել է Ախուրյանցի Անոյի վրեժի ժամանակը։ Շնորհակալ եմ։